Դառնալով ձեր հարցին, ես կարծում եմ, որ այնուամենայնիվ առնվազն սպառված չեն, սպառված չի ռուս խաղաղապահների, ուրեմն արդիականությունը այդ, ուրեմն նշված վերջիններիս պատասխանատվության ներքո գտնվող ուրեմն տարածքում, և մենք կարծում ենք, որ վերջիններիս հետ հնարավոր է այնուամենայնիվ լուծումներ գտնել և հասնել այն կետին, որպեսզի եռակողմ պայմանավորված եռակողմ հայտարարության դրույթներից բխող պարտավորությունները բոլոր կողմերը իրականացնեն, այդ թվում բնականաբար ռուս խաղաղապահները։ Ձեր գնահատականը, որ հետևողականորեն ըստ էության ադրբեջանական կողմը իրականացնում է սադրանքներ և խաղաղապահների ներկայությունը ըստ էության որևէ ազդեցություն գործնականում չի ունենում, ես ունեմ տպավորություն առնվազն սոցիալական ցանցերին հետևելով, որ այս մտայնությունը առկա է մեր հանրության բավականին լայն շերտերի մոտ, և կարծում եմ այդ թվում նաև կան հարցեր, հարցադրումներ նառայն, թե արդյոք հնարավոր է, որ սա տեղի է ունենում ադրբեջանցիների և խաղաղապահների միջև որոշակի պայմանավորվածությունների արդյունքում։ Ես անձամբ չէի ուզի այդպես կարծել, և որևէ հիմք կամ նույնիսկ ցանկություն չեմ ուզում այդ ուղղությամբ, չունեմ այդ ուղղությամբ մտածել, բայց կարծում եմ, որ սա ևս մի հարց է, հարցադրվում է, կամ խնդիր է, որը որ պետք է փարատվի մեր ռուս գործընկերների կողմից կոնկրետ գործողությունների գործադրման արդյունքում, որի հետևանքով ադրբեջանական զինված ուժերը կվերադառնան ելման դիրքեր, և այս լարվածությունը կնվազի, և դրա արդյունքում կարծում եմ, որ մեր հանրության նաև ընկալումները կփոխվեն, և հանշվածս այդ կասկածները կամ մտավախությունները կփարատվեն։ Ինչ վերաբերվում այլ ընտրանքային մեխանիզմների ներդրման հնարավորության մասին, ինչպես նշեցի արդեն, մենք չենք կարծում, որ մեր ռուս գործընկերների հետ մեր այս կոնկրետ համատեքստում փող, այսինքն հարաբերվելու կամ համագործակցելու հնարավորությունները սպառված են, և գործնականում աշխատանքները շարունակվում են։ Ես ուզում եմ արձանագրել, որ պաշտպանության ոլորտի գերատեսչությունների ղեկավարները միմյանց հետ կապի մեջ են մշտական, նաև երեք դուք տեղյակեք, որ պաշտպանության նախարարներն են կապի մեջ եղել և հեռախոսազրույց են ունեցել, այսինքն գործնականում և գետնի վրա աշխատանքները բնականաբար ընթանում են և շարունակում են, բայց ես որպես ազգային ժողովի պատգամավոր և մասնավորապես արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ ակնկալում եմ քաղաքական արդյունք և կոնկրետ գործնական արդյունք, որով կարձանագրվի ռուս խաղաղապահների մանդատի իրացումը գործնականում, և որով որ կբացառվի այսու հետ վերջինների պատասխանատվության ներքո այդ տարածքում նմանատիպ սադրանքները։ Թերևս այսքանը, համեցեք։